Ողջ ուրին, ես Աննան եմ, ուրախ եմ ձեզ տեսնել իմ էջում։ Այսօր ուզում եմ ձեզ ներկայացնել իմ կարդալած առևտրից մի փոքր հատված, կատարած գնումներից մի փոքր հատված, որը շատ եմ ուզում ձեզ ներկայացնել, կիսվել ձեզ հետ, շատ եմ ուրախացել իմ այս գնումից, ուզում եմ ցույց տալ անպայման Ատամի խոզանակ, հիմա գնդացեք ինչ կա այստեղ ուրախանալու, բայց շատ եմ ուրախացել, որ տղայիս համար գնել եմ այսպիսի խոզանակ, նա արդեն ունի բոլոր ատամների իր, չնայած որ դեռ 2 տարեկան չկա, իր տարիքայիններից շուտ է հանել ատամները, ու արդեն որոշել եմ, որ պետք է լվանալ ատամները, իհարկե առանց ատամի մածուկի, մինչև որ կարողանա լիարժեք օգտագործել, այնպես ինչպես որ հարկն է, չեմ կարծում, որ կարողանա ատամի մածուկը ճիշտ օգտագործել ու կուլ կտա դրա համար, դեռ չենք տա, միայն ջրով կօգտագործի, Colgate-ի այսպիսի գեղեցիկ խոզանակ, անպայման հոլովակի վերջում ցուցադրեմ, թե ինչպես է մաքրում իր ատամները Գևորգը։ Ահա այսպիսին ինքն է դել կարող եք գնել, 2 պլյուս է, 2 տարեկանից սկսված։ Եվս խոզանակ եմ գնել նաև մեզ համար, 3-ը 2-ի գնով, էլի Colgate-ից։ Այսպիսի 3 գույներով, կանաչ, վարդագույն և մանուշակա գույն։ Արդեն օգտագործել եմ, միջին կոշտության է, եթե ձեր լնդերը նույնպես բարդ են և միջին կոշտության ձեզ խոզանակ է անհրաժեշտ, խորուրդ կտամ սա վերցնել և փորձել, վստահեցնում եմ, որ գնի համեմատ որակը բավականին լավն է։ Colgate-ից շարունակենք, ասեմ, որ սա գովազդ չէ բացարձակ, ուղղակի այն ամենը, ինչ որ ես օգտագործում եմ, ատամի մածուկ եմ նաև Colgate գնել այսպիսին, միշտ օգտվում եմ Colgate-ի կոնկրետ այս խոտաբույսերով, չէ, սա բալզամ մալադոյ խվոյի և լնդերի առողջության համար է, օգտագործել եմ նրան, ամլիպիխայի և այլ խարխոտաբույսերով, բավականին լավն են, գնի ամեմատ նշում եմ, որ իրոք բավականին լավն են, արդեն օգտագործել եմ, այսպիսի տուպով են կարող եք ինքներ տալ գնել և փորձել, ինչ մանկական խնամքին անդրադառնալը, կուզենայի ցույց տալ նաև այս ականջի փայտիկները, որ գրեթե միշտ սրանից եմ գնում և օգտվում, այս ֆիրմայից, ի դեպ կարող եք ներքևում նշել, թե դուք որ ֆիրմայից եք օգտվում և արդյոք օգտվել եք սրանից, գոհեք թե ոչ, եթե և ինչու իհարկե կարող եք նշել, եթե այլ տարբերակներ ունեք, գրեք, ես անպայման կգնեմ և կփորձեմ, գրեթե միշտ երեխաներիս համար գնում եմ այս ականջի փայտիկները, մանկականը տարբերվում է մեծիններից, ունի այսպիսի գլխիկ, եթե ուշադրեք եղել, 60 հատ է տուփի մեջ պարունակում, եւս մի գնում օճառների հանդեպ մի փոքր թուլություն ունեմ ու չեմ կարողանում անտարբերացնել խանութում, անթադ հոտերը փորձում եմ, այս անգամ փորձել եմ Camei այս բույրը, ուրեմն առամատ չորնեի արխիդեայի, սև արխիդեայի բույրով, շատ-շատ նուրբ բույր ունի, վստահեցնում եմ, որ Camei լավ ֆիրմա է, այ մի քիչ մյուսների համեմատ երկար է մարմնի, ոնց որ մարմնի գելերը երկար է մնում բույրը մարմնի վրա, եթե իհարկե ձեզ դուր է գալիս արխիդեայի բույրը, կարող եք գնել և փորձել, չնայած որ տարբեր բույրեր կան։ Մի փոքրիկ գնում, ուղղակի ժիլետ 3 ածելիով, անվնաս է, ինքը մեկ անգամյա օգտագործման չի պատկանում, երկար է ծառայում, մոտավոր 6 ամսից 1 տարի կարելի ասել ծառայում է, կարող եք գնել և ինքն է դել փորձել ու համոզվել, և եվս մի փոքրիկ գնում 1 լիտրանոց դամեստս, իհարկե որակի մասին կարծում եմ խոսել պետք չէ դամեստսի, արդեն ակնհայտ է, այս անգամ փորձել եմ լավանդայի բույրով, կային ցիտրուսային բույրեր, տարբեր վարդագույն, կապույտ, կանաչ տարբեր բույրերով, որոշել եմ լավանդայի բույրովը, վստահ եմ, որ լավը կլինի, ինքն է տալ կարող եք գնել, փորձել և սա գովազդ չէր, սա ուղղակի այն առևտուրն էր, որ ինքս կատարել եմ ու որոշեցի կիսվել ձեզ հետ, ուրախ կլինեմ տեսնել ձեր մեկնաբանությունները յուրաքանչյուր ապրանքի հետ կապած և իհարկե թե ինչ կուզենայեք տեսնել հաջորդ անգամի վլոգում, թե առևտրի հետ կապված, թե խնամքի, թե հիգենայի, ամեն ինչի հետ կապված, ինչ կցանկանաք տեսնել, ինչի մասին կուզենայեք, որ ես խոսեի, իսկ այսօրվա համար այսքան, շնորհակալ եմ, որ այսքան ժամանակ դիտեցիք, ինձ լսեցիք ու ինձ հետ էիք, ուրախ եմ, որ ունեմ ձեզ, շնորհակալ եմ ձեզ և հաջողություն։
Իսկ հիմա փոքրիկ բոնուս, ինչպես խոստացել էի, թե ինչպես է, Գևոր կլվանում իր ատամները, դա բնականաբար առանց մայրիկի օգնության դա չի կարող լինել։ Սկզբում ես մաքրում եմ ինչքան որ հնարավոր է, ինչքան որ ինքը թողնում է, այնուհետև տալիս եմ, որ ինքը ուրախանա, իր ձով մաքրի, էլի ինչքան որ կկարողանա, ինչքանով որ իր ընդունակությունները դեռ կներեն իրան։ Հիմա մի քիչ խաղալով, հետո արդեն քիչ-քիչ կսովորենք սել մեր փոքրիկ բոնուսը, որը խոստացել էի վերջում։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք, դիտեցիք մեզ, ձեզ հաճելի օր, հաջողություն։